Հունարամյական ոչինչ շամարտի Հայաստանի հավաքականը Բուդապեշտում կփորձի ավելացնել օլիմպիական ուղեգրերի թիվը։ Առայժմ հունարամյականներն ունեն 2 ուղեգիր։ Տոկիոյում հանդես գալու իրավունք են վաստակել Արթուր Ալեքսանյանն ու Կարապետ Չայլյանը։ Բուդապեշտում կայանալիք վարկանիշային մրցաշարում օլիմպիական ուղեգրերի համար կպայքարեն 60 կիլոգրամ քաշային Եվրոպայի չեմպիոն Գևորգ Ղարիբյանը, 67 կիլոգրամ քաշային աշխարհի գավաթի խաղարկության բրոնզե մեդալակիր Սլավիկ Գալեստյանը, 87 կիլոգրամ քաշային Արթուր Շահինյանը և գերծանր քաշային մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր Դավիթ Օվասապյանը։ Հավաքականի գլխավոր մարզչի խոսքով, թե կորոնավիրուսով պայմանավորված դադարը լրջագույնս խանգարեց նախապատրաստական փուլին, բայց նրանք արել են ամեն հնարավորը, որպեսզի լավ մասնակցեն մրցաշարին։ Դադարը արդեն իր մինուսները ունի, որովհետև դադարը դա հնարավորություն չի տալիս լիարժեք պարապենք, լիարժեք գնանք մասնակցենք մրցաշարերին, մրցումներին, դա արդեն բավականին ազդեց մեր տղաների, մեր սպորտային որակների վրա, բայց դե ինչ որ հնարավորը մենք կարողացանք մասնակցենք տարվավերջ հանրապետական աշխարհի գավաթի մրցումներին, անցկացրինք Հայաստանի առաջնություն, մասնակցեցինք Կիևի տուրնիրին, ու կարողացանք ինչքան հնարավոր էր, կարողացանք մենք հավաքեցինք մեր սպորտային, կարելի ասել այդ սպորտային վիճակը դարձացնելով։ Եվրոպայի չեմպիոն Գևորգ Ղարիբյանը նշում է, որ արդեն լավ մարզավիճակ է ձեռք բերել ու կփորձի ապացուցել, որ 2029 Եվրոպայի առաջնությունում նվաճած ոսկե մեդալը պատահականության արդյունք չէր։ Լավ մարզավիճակի մեջ եմ գտնվում, լավ հավաքներ ենք անցկացրել, մրցաշրջան ենք անցել, նորմալ է ամեն ինչ, ճիշտ է, անցած տարի լավ մարզավիճակում էի, հաղթեցի Եվրոպայի առաջնությանը, ավելի բարձր էր հաղթանակի ցանկությունը հաղթանակից հետո, բայց այս ժամանակաշրջանում մենք օգտագործել ենք ավելի լավ մեր մարզումները ճիշտ կատարելով, ու ինձ թվում է նորմալ պետք է անցկացվի, ես վարկանիշը ամեն գնով պետք է ձեռք բերենք։ Նորմալ պահպանել ենք մարզավիճակը, ճիշտ է, խնդիրներ առաջացել են, չեմ ասի, որ ամեն ինչ բարի աջող էր, վնասվածքներ են եղել, բայց մարզումները նորմալ անցել ենք, 2 ամիս առաջ աշխարհի գավաթին ենք մասնակցել, այնի նորմալ մասնակցել ենք, հուսով ենք սա նորմալ կանցնի, հուսով ենք ոչինչ չի խանգարի մեր նպատակներ հասնելու։ Ինչ վերաբերվում է արդեն օլիմպիական ուղեգիր նվաճած մարզիկներին, հավաքականի գլխավոր մարզիչ Էդուարդ Սահակյանը նշեց, որ Արթուր Ալեքսանյանի վերջին ելույթները բնավել անհանգստացնող չեն, նա աստիճանաբար մարզավիճակ է հավաքում, իսկ Կարապետ Չայլյանն էլ թեև վնասվածք ունի, բայց մասնակցում է հավաքականի մարզումային փուլին։ Արթուրը լավ մարզում է, լավ էլ մասնակցել է, ուղղակի մենք մրցաշարեն մեր առջև չեն գնում, խնդիր որ մենք անպայման դեղ չեմպիոն դառնանք կամ եսի մինչ, Արթուրը մի բան էլ դա այդ մրցաշարերը ցույց տվին, որ մենք ինչ բաց տեղեր ունենք և որտեղ կարող ենք ավելի աշխատանքներ տանել, իսկ ինչ վերաբերում է Կարապետին, Կարապետը ճիշտ է, ունի փոքրիկ ասենք ցավոտ տեղեր, բան, բայց Կարապետը հիմնականում 99% ինքը մեր մարզիչների աշխատանքը, մարզումների հետ կապված աշխատանքը տարել է։ Հունարամյական ոչի մերնբիշները մրցավայր կմեկնեն մարտի 18-ին, նրանցից սպասելիքները մեծ են։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։